Լրացում դալիճը։ Հուշում են, որ ընդդիմադիր падգամավորները հիմա պիտի լքեն դալիճը։ Սպասենք, թող լքեն։ Չնայած աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Բայց այս դեպքում մեր ընդդիմությունը ծայրահեղ կանխատեսելի է։ Համեցեք, խնդրեմ, պարոն Կոնջերյան։ Հարգելի գործընկերներ, սա ընդդիմության, ինքնության, որպես քաղաքական, ուրեմն մարմին, ամենաշռնդալից ապացույցն է։ Երբ որ ընդդիմությունը գալիս է այստեղ, այս դալիճ, այստեղ գալիս որոտնդոստ ինչ-որ բաներով, շառաչուն մտքերը արտահայտում, տեսեք, տեսեք, մենք հզոր բանակցողներս, մենք հզոր ստրատեգներս ռազմաքաղաքական, ու հետո երբ որ գալիս է պահը, ու տեսնում են էկրանի վրա, որ գալու է պահը, որ մեր մոտից պատգամավորները գալու են իրենց արձագանքեն, դալիճը լքում են, շատ արագ, ճողոպրում են, կարծես դրա մեջ դարձել են պրոֆեսիոնալ։ Դալիճը լքելու, դաշտը լքելու հարցում այսօր ընդդիմությունը իր հավասարը չունի։ Եվ ես մի քանի անգամ ասել եմ, որ եթե դուք լքում եք այս դահլիճը, եթե դուք լքում եք բանավեճի դահլիճը, եթե դուք լքում եք ճշմարտության համար մղվող գաղափարական պայքարի դաշտը, ապա դուք լքում եք նաև բոլոր մյուս դաշտերը, որոնց մասին ևս ուրեմն կան տարբեր լուրեր։ Իմ գործընկերներից մեկն էլ նոր ասաց, որ 5-րդ շարասյունը լքում է դալիճը ուրեմն, երբ որ մեր հարգելի ընդդիմությունը հպարտ հեռանում էր։ Եվ ես զարմանում եմ, եւ որ ես եկել եմ այստեղ, մեկը ասում է բան. Ինչ եք դուք հիմա բանակցում։ Ես ուղղակի զարմանում եմ, երբ որ ամեն անգամ գալիս են, ինչ որ կուսական զարմանքով խոսում են, որ այ մենք չգիտենք, թե դուք ինչ եք բանակցում, այ եկեք մեզ մի հատ պատմեք։ Այն դեպքում, երբ որ վարչապետը այս ամբիոնից ուղիղ եթերով հրավիրել է իրանց, հրավիրել է փակ քննարկման, որտեղ պատրաստ էր ներկայացնել այդ թվում նաև բանակցային գործընթացը, այս մարդիկ շեֆից հարցրել են, շեֆը արգելել է եւ չեն եկել այդ քննարկմանը, չնայած տեղում համաձայնվել էին։ Հիմա եկել են այստեղ ու զարմացած, այսպես ինչ-որ բաներ են, մտավարժանքներ են անում։ Մի քիչ ժուշկալ եղեք ձեր տարատեսակ, ուրեմն, մտքերը այստեղ շահ տալուց, հարգելի գործընկերներ։ Պարոն Նազարյանը արձագանքում էր ինձ և կարծես ուզում էր հերքել իմ ասասները ընդհանուր պետության մասին, բայց ես շնորհակալ եմ, որ իմ գործընկեր պարոն Արշակյանը հիշեցրեց, որ պարոն Նազարյանը այսպես շատ բանով նրբորեն շրջանցեց ընդհանուր պետության կոնցեպտի այն դրույթը, համաձայն որի Լեռնային Ղարաբաղի հայերը ունենալու էին ադրբեջանական անձնագրեր։ Եվ դա, երբ որ պարոն Նազարյանը ի պատասխան ինձ գալիս ու ներկայացնում է որպես ճշմարտություն, չգիտես թե ինչու մոռանում է ներկայացնել։ Եվ ահա այսպես, այնքան բան կա ասելու, հարգելի գործընկերներ, ձեր մասին, բայց դուք էստեղ չեք։ Եվ երբ որ ասում եք, մի խոսեք անցյալի մասին, մի խոսեք այդքան, մի խոսեք մեր մասին եւ այլն, ախր դուք որպես նախկին իշխանություն, որը 20 տարի ղեկավարել է Հայաստանը եւ Հայաստանի ճակատագիրը, պարզապես մեռած անցյալը չեք, մեռած պատմություն չեք, դուք կենթանի պատմությունն եք։ Ձեր կայացրած որոշումները այսօր ազդում են մեր կյանքի վրա։ Դուք կենթանի հուշարձանն եք այն բանի, թե ինչքան վատ եւ ինչքան խայտառակ կարող է լինել ընդհանրապես բանակցությունը, դիվանագիտությունը եւ պետական կառավարումը։ Եվ ասում եք, մեզ մի հիշեք անցյալը։ Կարող է անցյալի իշխանությունը բանը, ասենք, չգիտեմ, բորձյուրը, էլի հանեցիր, բորձյուրը փոխեցիր, հիմա էլ այդ բորձյուրին չպտի հիշես։ Ոչ, դուք էլի եմ ասում, կենթանի հուշարձանն եք 20-ամյա խայտառակության եւ բարբարոսության, որ կատարել եք Հայաստանի Հանրապետության հետ, եւ ես նաեւ ինչ-որ իմաստով հասկանում եմ, թե դուք ինչու այդքան խիզախություն չունեք տեղներում նստել եւ լսել ձեր մասին ասված ճշմարտությունը։ Գնացեք ու մտածեք սրա մասին։